Լավագույն ուսուցիչ ամենամյա մրցույթի 2015 թվականի հաղթողներն են։ 31 մանկավարժներ լավագույնի կոչմանն են արժանացել 6 տարբեր առարկաներից։ Վարդի Թերթելունցը Երևանի 123-րդ հիմնական դպրոցի լավագույն ուսուցիչներից է, 27 տարվա մանկավարժ է, ունի դասավանդման իր բանաձևը։ Հայրենասիրության, մարդասիրության, արժեքային վեհ գաղափարներով օժտված մատաղ սերնդի դաստիարակության եւ կրթության գործում։ Տարվա լավագույն ուսուցիչ մրցույթի նպատակն է բացահայտել ստեղծագործաբար աշխատող ուսուցիչներին, տարածել նրանց մանկավարժական եւ մասնագիտական փորձը, նպաստել հասարակության մեջ ուսուցիչ-մանկավարժ հեղինակության բարձրացմանը։ Դժվար է պատկերացնել ժամանակակից հայկական դպրոց առանց հայկական բաղադրիչի գոյության եւ ընդգծվածության։ Մրցույթը անցկացվել է հայոց պատմություն, հայ եկեղեցու պատմություն, հայոց լեզու եւ գրականություն, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն առարկաների ուսուցիչների եւ դասվարների միջեւ։ Մրցանակային առաջին, երկրորդ եւ երրորդ տեղերը զբաղեցրած ուսուցիչները ստացան դրամական պարգեւներ։ Կրթության եւ գիտության նախարար Արմեն Աշոտյանը վստահ է, որ դպրոցում արժեհամակարգի ձևավորման գործում շատ կարեւոր են Մայր Աթոռի կրթական ծրագրերը։ Ձևավորելու նրանց որպես սկզբունքներ ունեցող անհատներ, որպես մեր երկրի հայրենասեր քաղաքացիներ ու մեր ժողովրդի ազգասեր զավակներ։ Միջոցառումն իրականացվում է Մայր Աթոռի հովանավորությամբ եւ Կրթության ու գիտության նախարարության ու Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնի ջանքերով։ Գրիգոր Գևորգյան, Ժամը լրատվական։